Մեծ արկոպան վարշապետ, շնորհակալ եմ զեկույցի համար, կարևոր շեշտադրումների համար։ Իմ հարցը վերաբերում է և զեկույցին, և հարցս իրականում միայն իմը չէ։ Երեք հարցազրույցիս ավարտին լրագրողներից մեկին խոստացել եմ, որ այդ հարցը ուղղելու եմ այսօր ձեզ։ Ձևակերպումը հարցի իմն է և իրենն է այսպես։ Հեղափոխությունից 5 տարի անց մենք դեռևս խոսում ենք 5-րդ Շարասյան մասին և չենք բացահայտում դրա քաղաքական ասպեկտները։ Թեպետ դատաիրավական ռեֆորմներն ուշանում են, բայց հստակ է, որ 5-րդ Շարասյան գոյությունը ոչ միայն իրավական հետևանքներ պետք է կրի, այլ նաև քաղաքական հստակ արձագանք ստանա։ Ինչպես եք գնահատում մեկ որպես ասպեկտ դատաիրավական ռեֆորմների տեմպը, դրանց արագությունը, բավարարում են դրանք թե ոչ, և երկրորդը իհարկե քաղաքական հատվածը։ Ինչի տեմպը կներեք։ Դատաիրավական ռեֆորմների տեմպը բավարարում է, թե չէ, և երկրորդ որպես ասպեկտ արդեն 5-րդ Շարասյան քաղաքական կողմը։ Շնորհակալ եմ հարցի համար։ Տեսեք, եթե 5-րդ Շարասյան շատ ֆորմալ բան ենք ուզում, հիմնավորում ենք ուզում, այս զեկույցի մեջ գրած է, որ այս պահի դրությամբ շուտ ավելի քան 53 անց, այդ թվում և մեծ մասով զինվորականներ և սպաներ, բարձրաստիճան սպաներ, պետական դավաճանության գործերով անցնում են։ Ինչա պետական դավաճանությունը, որ մարդիկ իրենց դիրքերի տեղերը փոխանցել են փողի դիմաց հակառակորդին։ Այսինքն ես իրականում ես անդրադառնում եմ նաև քաղաքական հատվածին, որովհետև երբ որ ինձ պատմում են պատերազմի մասին դրվագ և ոչ թե պատմում են, ես այս վերջերս պատմեցի, որ բանը հասել աստեղը տել պատմեմ։ Պատերազմի ժամանակ իմ ազգականներից մեկը եկավ իմ աշատասենյակ և ասեց, գիտես ինչ, ես ինչ բարձրաստիճան սպան անուն ազգանունով զորքի մեջ խուճապա տարածում, ասումա Նիկոլը հողերը տվելա, անիմաստակրվելը, թող բարձրաստիճանս, ես իմ ազգականից դուրս եմ արես սենյակից, ասել եմա դու ինչ եկել ես Հայաստանի Հանրապետության բանակի սպայի մասին ինձ բան ես ասում։ Ես վերջերս լրիվ պատահաբար իմանում եմ, որ ինչ-որ մի առիթով քրեական գործը հարուցվել և այդ դրվագը հիմնավորվելու շատ մեծ հնարավորություն ունի։ Ասենք ես ձեզ ինչի համար եմ սա ասում, որովհետև ես իմ ազգականին, ըստ էության իմ ընտանիքի անդամին, իմ կաբինետից վռնդել եմ նրա համար, որ ասելով ոնց կարաս դու գաս այս պատերազմի ժամանակ մեր բանակի բարձրաստիճան սպայի մասին, որ 20 տարի ես պետությանը ծառայելա և հասելա զինվորական բարձր կոչման, գաս իրա մասին տենց բան ասես։ Ես քեզ թույլ չեմ տա Հայաստանի Հանրապետության վարչապետի կաբինետում տենց բաներ խոսես։ Այս մի դրվագը դատաիրավականի հետ կապված դանդաղ է գնում, բայց գնում է։ Որովհետև մենք նպատակ այն ու ամենայնիվ պետք է չմոռանանք։ Մեր նպատակը իրոք անկախ դատական համակարգ ունենալն է։ Ու սրա մեջ բացարձակ ձև չկա, բացարձակ կեղծավորություն չկա։ Իսկ դա շատ լուրջ և շատ բարդ նպատակա և իմ գնահատականն այն է, որ մենք շարժում ենք դեպի դա, ընդ որում ցավոտ կերպով, որովհետև շատ դեպքերում հանրությունն է մեզ չհասկանում, ասում է չհասկացա, փոխանակ թոշակ բարձրացնեք, դատավորի աշխատավարձեք բարձրացնում, բայց իմ համոզմունքը եղել է շարունակում է մնալ հետևյալը, որ մենք դատավորների աշխատավարձը, իապա համակարգի աշխատավարձը, հանունը տեղ աշխատող մարդկան չենք բարձրացնում, այլ առաջին հերթին հանուն քաղաքացիների, որովհետև նրանք են նրա իրավունքը պաշտպանելու, և սոցիալական իրավունքը, և քաղաքական իրավունքը, և օրենսդրական իրավունքը։ Արձագանք։ Դուք մի անգամ դատաիրավական ռեֆորմների մասին խոսելիս համեմատություն արեցիք ուտես տարակ կրակի տակ պատրաստելու և մեջը հում մնալու վտանգի մասին, և իսկապես եթե հաշվի առնենք, որ Հայաստանի Հանրապետությունում
տարիներ շարունակ միագործող մեխանիզմը կոռուպցիան է եղել եւ դրան գալիս են փոխարինելու գործող ինստիտուտները, այո, պարզ է, որ արագ կրակի տակ չպատրաստելու, որ հում չթողնենք եւ համբեր ատար պետք է մոտենանք այս հարցին, բայց կոռուպցիայի կանխարգելման շրջանակներում էլ թերևս մենք խոսակցություն ունեցանք հենց այս դալիճում կոռուպցիայի կալման համաթվի նվազման հետ կապված, ուզում եմ տեղեկացնեք, թե ինչ գործընթացներ են դրան հետևում, որպեսզի բարելավենք Հայաստանի Հանրապետության դիրքերը տարբեր միջազգային զեկույցներում։ Դե շարունակում է պայքարը կոռուպցիայի դեմ, ու անկեղծ ենք շարունակում, եւ առաջին հերթին ինստիտուցիոնալ մեխանիզմներով, որտեղ մենք պետք է երաշխիքներ ունենանք, որ կոռուպցիոն դեպքերը կբացահայտվեն։ Բայց մյուս կողմից էլ պետք է մեխանիզմներ ստեղծենք, որ կոռուպցիան կանխարգելվի, որովհետև եթե ուշադրություն դարձրել եք, այն նոր ինստիտուտը, որ Հայաստանում կայանում է, իրականում կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է, եւ իհարկե ունենք նաեւ հակակոռուպցիոն կոմիտե, եւ մենք պետք է առաջինը քաղաքական, իրավական, օրենսդրական միջոցներով կոռուպցիայի դեմ պայքարենք։ Եվ ուղղակի ես զեկույցի մեջ փնտրում էի այդ հատվածը, չգտա, այստեղ մենք գրել ենք, որ Transparency International-ի գտա զեկույցում Հայաստանի դիրքերը վատացել են, բայց այսուհանդերձ ԵՄ-ի աջակցության 2022 թվականին հրապարակված արևելյան գործընկերության պետությունների եվրոպական եւ միջազգային ստանդարտների մոտարկման եւ գնահատման մասով 2020-21 թվականների ինդեքսի համաձայն Հայաստանը կոռուպցիայի դեմ պայքարի հորիզոնականում զբաղեցրել է առաջին տեղը 0.88 միավորով։ Առավելագույն միավորը 1 միավոր է, բայց իհարկե ես սա չեմ ասում, ես գիտեք, այդ ցուցանիշը հրապարակվելուց հետո մի քանի նիստեր են կարել, խորհրդակցություններ են կարել, որոշումներ են կայացրել, եւ որևէ կասկած չկա կոռուպցիա, հակակոռուպցիոն քաղաքականության մեր նվիրվածության վերաբերյալ։